و این مثل زاولی وقت جو آورتی ماسو نه مطاطو جو آورتی ماسو نه مطاطو جو آورتی ماسو جو آورتی ماسو نه مطاطو آقا حسین چه خانه هر اپتیسان هر اپارک بدیم بات نبتن مافتن رو چکتن نه کفتو نه رو دور ده از درست رو میکیدن رو بیرم او با گروش اومدی اینگر این باید کنه رفی که درم سب و سقتی برم باید کنه رو نیرم و سی چی هم باید چون ترک شده ترک هیچت میکنین هم ترکی هست باش بادو بازید دقیقه این اینجا درست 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 مایی جا مایی جا آرام بایو میزه بولا یک باید Դրոշների երթիցել եք վախենում, պատում գնալուց խիչ եք վախենում. Բայց հո գնայի կրվեի, խիչը գնացի կրվեի, թուրքի դեմը. Չկստացավ, հիմի ժով այդ կարին հանդում ուտի, թուրքսով. Եթե դուք սահում եք, որ թուրքեր եք անմտել, մենք չենք թողնելու, մենք չենք թողնելու, որ դուք փախտելու եք, մենք չթողենք, ոսի եմ, ձտրում եմ, մենք խաղաղաց ենք իրականացնում, որևէ մի, ուրիշ միջոցառում չենք անցկացնելու, ձտրում եմ, թողեք մի խոչընդոտեք մեզ, երթը, թողեք մենք մեր երթը շարունակենք, եւ մտեք հանրապետության հրապարակ. 168 էմի հարգելի հետևողներ, հիշեցնեմ, Պապովյան, Երևան, Մայրուղուց, Մեկնարկած, ավտո երթն այս պահին, կանգ է առել, Պապովյան, փողոցում, Ոստիկանական նոր ուժեր մոտեցան, կարմիր բերետավորներ են այստեղ հավաքվել նաև։ Պարոն ոստիկան, որևէ մեկնաբանություն կա, ինչով է հատվածը փակել, այս գործողությունը ինչով է պայմանավորված։ Դուք չեք մեկնաբան, եղավ։ Ոստիկանները հրաժարվում են մեկնաբանել, ավտոերթին մասնակցողները, որպիսի լարվածություն չառաջանա, որոշեցին մոտենալ իրենց մեքենաներին և մեքենաները փաստորեն կկայանեն այս հատվածում։ Դրեք եկ եք իտել, բոլորը մեքենաների մոտ, մի խառնվեք ոստիկանների։ Մեքենաների արջևում կանգնում ենք։ Այո։ Երթի մասնակիցներ։ Ոստիկանների հետ ոչ մի կոնտակտ։
Հայաստանի Հանրապետության հրապարակ բոլորը մեկը չի կարապահի, թուրքը չի կարապահի։ Եվ նույնը, մենք մտնելու ենք մեր հրապարակ։ 168 թեմի հարգելի հետևողներ, հիշեցնեմ, խաղաղ ավտոերթը պետք է շարունակվեր Աբովյան փողոցով, Հանրապետության հրապարակով, սակայն Աբովյան, Պուշկին, Խաչմերուկներից։ Քիչ առաջ հատվածում ոստիկանները որոշեցին կանգնեցնել մեքենաների երթը։ Հրապարակում ժամը 16:00-ին մեծ հանրահավաք լինելու։ Ավտոերթի մասնակցողները որոշեցին կանգնել այստեղ։ Մենք քնները փակում ենք մեքենաների ու ոչով գնաց մեր հանրահավաքին։ Un ultimatum qui est lancé par ce monsieur qui précise que si dans 10 minutes la police n'ouvre pas la route aux manifestants, ils vont faire. Այստեղ նաև օտարերկրյա լրատվամիջոցներ են, որոնք ներկայացնում են իրավիճակը, ոստիկանական գործողությունները։ Մենք մեր մեքենաների դռները կփակենք, բանալիները կվերցնենք ու ոչով կգնանք Ֆրանսիայի հրապարակ։ Նախաձեռնող խմբի անդամներից մեկը նշեց, որ եթե ճանապարհը չբացվի, կորոշեն մեքենաները կանգնեցնել եւ ոտքով կգնան երթին։ Այս պահին քաղաքացիների միջև փոքր լարվածություն առաջացավ։